Կուժերը ջրով լցրեք։ Վեր կաց։ Մահիճդ վերցրու և տուն գնա։ Կին, քո հավատքը ապրեցրեց քեզ։ Աղջիկ, ասում եմ քեզ։ Վեր կաց։ Քեզ ասում եմ վեր կաց։ Պապանցվիր և դուրս եկ նրանից։ Վեր կաց, մահիճդ վերցրու ման եկ։ Ազարոս, դուրս եկ։ Դուրս եկ նրանից։ Հիշում եմ ինչպես դու ինձ ասացիր, արի իմ ետևից խաչդ վերցրու, թող ամեն ինչ արի իմ ետևից, քեզ մոտ ես գտամ հարցերիս պատասխան, տեսար աչքներ անթիվան համար Հիսուս Քեզ մոտ ես գտա կյանքի խոսքեր, Քեզ մոտ ես գտա հույս և սեր, Ես քայլեցի ջրի վրայով դեպի քեզ, Ինձ ազատեցի մահվան ձերքերից, Երբ սուզվում է ես, կյանքիս ողջ ընթացքը դու փոխեցիր, քո ժայռի վրա ինձ կանեցիր, Հիսուս իմ ընկեր,
կտա կյանքի խոսքեր կեզ մոտ ես կտա ուս և Ինչ կատարվեց, ինչու այսպես ավարտվեց, միթե այս ամենը սուտ էր։ Միթե դու էիր այն անգամ, որ մեզ պիտի փրկեր, հարցը այդ տալիս եմ ինձ ես անդադար, ով սանա քեզ գոչով ամբողը ճանացած, մահն է քո տենչում դա Չեմ կարող հավատալ իմ աչքերի Չեմ կարող հավատալ իմ տեսածին Դու պարքով եկար մտար Երուսաղեմ Քեզ մարդի գոչում էին մեր անգամ էրվեմ Բայց այսօր Ես խաչելության իմ Հիսուս, միթե դու էիր դեր մեր վեմը պրկության։ Չեմ կարող հավատալ իմ աչքերի, չեմ կարող հավատալ իմ տեսացի, դու պարքով եկար մտան Ես մարդի գոչվում էիր մեր անգամ էրվեմ Բայց այսօր տանում եմ կեզ խաչելության իմ Հիսուս Միթե դու էիր դեր մեր վեմը պրկության Միթե դու էիր դեր մեր վեմը պրկության տերտարան խաչելության Ես ոչնչություն եմ, ով եմ ես, ես օր ու գիշեր նրա հետ էի, պատրաստ էի անգամ կյանքը ստալ նրա համար, նա իմ լավագույն ընկերն էր, նա սիրում էր ինձ, Ես արժան չեմ նրան հետևոր դինելու, ով եմ ես, որ ընտրեցիր ինձ։ Այսօր ես նստած եմ այստեղ և ոչինչ չեմ անում։ Չէ, որ նա ինձ վստահում էր։ Ինչու ես ինձ այդպես պահեցի։ Ինչու մարդկանցից վախեցա և ինձ վերջի վախկոտի պես պահեցի և մարդկանց մոտ ուրացա քեզ։ Տեր, ես ներում չունեմ։ Տեր, ես պատրաստ եմ քո ետևից գալ միջև կյանքիս վերջը, ես երբեք քեզ չեմ ուրանա։ Երբեք ինձ չես ուրանա։ Ճշմարիտ ճշմարիտ եմ ասում քեզ, դեռաքաղաղը չկանչած, դու ինձ երեք անգամ կուրանաս։ Դու էլ նրա հետ չէիր։ Ոչ, ես չեմ։ Ձեմ նույն ինչ նրանց է։ Ես չեմ։ Բա
չէիր այնտեղ։ Ոչ, ես ասում եմ, որ չեմ ճանաչում նրան։ Սիմոն, ով նանի որդի, արդյոք սիրում ես ինձ։ Այո, տեր, սիրում եմ։ Սիմոն, ով նանի որդի, արդյոք սիրում ես ինձ։ Այո, տեր, գիտես, որ սիրում եմ։ Սիմոն, ով նանի որդի, արդյոք սիրում ես ինձ։ Ինչու է դեր այդպես հարցում, արդյոք չի տեսնում, որ սիրում եմ նրան։ Միթե չի տեսնում իմ անկեղծությունը։ Այո, տեր, շատ եմ սիրում։ Արածացրու իմ գառներին։ Սա ինչ է, արդյոք տերը ներեց Պետրոսին։ Տերը ներել է քեզ, Պետրոս։ Որքան էլ որ մեղք գործած լիներ, մեծ էր Պետրոսի սերը Քրիստոսի հանդեպ։ Իրական էր նաև նրա զղջումը, որ ապաշխարության ուղի անցնելով ներում ստացավ Քրիստոսի կողմից։ Պետրոսի զղջումը հակառակ Հուդայի զղջման կործանարար չէր։ Այն Պետրոսին դարձրեց ավելի զգուշավոր իր արարքների մեջ, և նրան կրկին արժանացրեց Աստծո ծառան լինելու կոչմանը։ Այս ընտրության առաջ ենք ամենքս։ Մենք ենք որոշում, մեղ գործելուց հետո լինել Պետրոս, թե Հուդա։ Մերն է ընտրությունը, մերն է և պատասխանատվությունը։ Ուստի մշտապես հիշենք, եթե անգամ սայթակում ենք և մեղ գործում, ապա կարող ենք ետ դառնալ և ընտրելով ապաշխարության ուղին լիաղոտքով ու նվիրումով նոր կյանք սկսել Աստծո հետ։ Ընտրենք այդ ճանապարհը։ Say
շնորհեց երբ ուշ չկար մահից ինձ ազատեց կորնեմ նրան անդադար մեծ արեք Աստծուն Տերը մեր արժանի է զորավոր արքան հարություն է Փառք, փառք Հիսուսին։ Հալելույա։ Եկեք բարձր ծափարենք Տիրոջը։ Նա արժանի է։ Եվ ևս մեկ անգամ հրճակենք Քրիստոս հարյավ իմ երելոց։ Ամեն։ Դուք կարող եք մի փոքր ժամանակ նստած մնալ սիրելի եկեղեցի։ Գիտեք, ինչքան հրաշալի էր պատկերավոր տեսնել այն ամենը, ինչ որ մենք շատ անգամ լսել ենք։ Ու ես հավատում եմ, գիտեմ, որ մեր մեջ կլինեն մարդիկ, ովքեր որ կլինեն ինքնադատապարտության մեջ, իրենք իրենց ներսում հարցեր կտան, այդ ձայնը անլսելի է, միայն դու ես լսում, արդյոք ներում կա ինձ համար։ Միթե սա մխիթարական չի, որ Աստված ներեց մեկին, որ երթվեց, որ նրան չի ճանաչում։ Ես կարող եմ ասել, ներում կա քեզ համար։ Սատանան կգա ինքնադատապարտության մտքեր կբերի քո մոտ։ Կասի, երբեմն առաջի դեմքով, ես այնպիսի բան եմ արել, ոնց կար Աստված ինձ ների։ Այս ամեն ինչ է եղել, որ դու ինքդ հավատաս, որ Աստված քեզ կների, ինչ էլ որ դու արել ես։ Եթե դու ապաշխարես, եթե դու զղջաս, եթե դու հասկանաս ու իրապես ապաշխարության պտուղ ունենաս։ Ես կուզեմ միասին աղոթենք, աղոթենք, որ այդ մտքերը, այդ ճնշումները, այն դեպրեսիան, որ դու ունես հենց հիմա, միգուցե մեզ դիտողները, դուք ասես, ներում կա ինձ համար, Աստծո հոգով ներշնչված ասում եմ, ներում կա քեզ համար, եթե դու ապաշխարես, հենց հիմա ծնկի գաս, ներողություն խնդրես, ինչքան էլ վատ բան ես արել, դու ինքդ քեզ չես ներում, դու ինքդ էլ քեզ ների։ Երբեմն կողքերում մեզ ներում են, բայց մենք ինքներս չենք ներում մեզ։ Կարիք կա, որ դու ինքդ էլ քեզ ներես ու բարձրանաս ու քայլես առաջ։ Աստված այդ հրաշալի հնարավորությունը տալիս է մեզ։ Ի տարբերություն Հուդայի, որ միայն զղջաց ու վերշացրեց ինքնասպանությունով, Պետրոսը զղջաց, ապաշխարեց, դարձի եկավ ու վազեց դեպի Տերը ու շարունակեց Տիրոջ հետ միասին։ Հետո մենք տեսնում ենք, ինչպիսի վերջաբան ունեցավ։ Հրաշալի աշակերտ էր։ Կարող ենք մենք ասել, որ հրաշալի է, թե չէ։ Իհարկե կարող ենք։ Մեր հովիվը մի հետաքրքիր քարոզ ունի, վերնագիրը այսպես է. Կյանքը չափվում է տարիներով։ Ոչ թե դիպվածով, ոչ թե դրվագով, ոչ թե ինչ-որ կարճ հատվածով, այլ կյանքը չափվում է տարիներով, ամբողջությամբ։ Մենք կարող ենք մարդու կյանքի մի ընդամենը մի փոքրիկ դրվագ վերցնենք, նրան պիտակավորենք դավաճան, ուրացող, ու ընդհանրապես շանս չտանք։ Բայց Աստված նայում է կյանքին։ Պետրոս իր կյանքը վերջացրեց հերոսությամբ։ Շատերը հերոսությամբ սկսում են, դավաճանությամբ վերջացնում են։ Պետրոսի կյանքի այս դրվագը նրա կյանքը չի բնորոշում, երբեք։ Ընդհանուր պետք է նայես։ Եթե նայում ենք մենք տարիներ անցել, դարեր անցել,
2000-ամյակ այս եղածից նայում ենք մենք հիմա հավատացյալներ, ծառայողներ, եթե մեր մեջ որևէ մի ծառայող, ես խոսում եմ ողորմության մասին, եթե մի ծառայող, պատկերացրեք, նման բան անի, ոչ թե նույնիսկ Հիսուսին ուրանա դրսում փաստերով ապացուցվի, որ նա ասելա, որ չէ, ես այդ եկեղեցուց չեմ, երեք անգամ չէ, մի անգամ ասելա ու հստակ փաստ կա, որ ինքը ասելա, չէ, ես եկեղեցուց չեմ, որ հանկարծ չասեն, սխալ ես, շեղվել ես, իբր աղանդավոր ես, կասեմ մանակ, որ մենք ճշմարտություն ենք քարոզում և աղանդավոր չենք, դա ասում է Աստծո խոսքը, թե մարդիկ ինչ կասեն իրենց մտքից եկած, դա հետաքրքիր չի, այլ հետաքրքիր են, Աստված ինչ կասի մեր մասին, Աստծո կարծիք ես եկեղեցու ես հավատացյալների մասին ինչ է, մենք ճշմարտության հետևորդ ենք, սևով սպիտակի վրա գրված, ով ինչ ուզում է թող ասի, լավ, եթե այդ մարդ այդ ծառայողը նման բան անի, ինչ կանես, հլը մի պահ մտածի, դու էլ ես ծառայող կամ ծառայող չես, մտածեցիր, զգում ես, որ ինչ-որ մի բան են չի, ինչա պետք, ինչքան ժամանակա պետք, որ մենք նրան ժամանակ տանք, որ նա ապաշխարի, երեք ամիս փորձաշրջան, հլը տեսնենք, կարող է երեք ամիսը չէ, մի տարի, երկու տարի, կարող է նորից անի, կարող է նորից ուրանա, հլը համբերեք, հլը ամբողջ աշխարը պետք է վկայի, երկնքից ձայն պետք է լսենք, սիրելներ, Հիսուս Քրիստոսը այս ամեն ինչից շատ կարճ ժամանակ հետո Պետրոսին, որ երեք անգամ ուրացել էր, երթվելով, որ չեմ ճանաչում նրան, հովվության մեջ դրեց, հարցնելով, Պետրոս ինձ սիրում ես, Պետրոս ինձ սիրում ես, տվեց ապաշխարել, նախ ապաշխարեց իրապես, ու նա անցավ հովվության, ասեց, կարացեցնես իմ գառնուկներին, պատկերացնում եք, ինչ իրավիճակի մեջ, եկեք լինենք ողորմած, չդատենք, դատերը տանք Աստծուն, նա ինքը գիտի, ու ամեն բան անենք, որ առաջնորդենք Սուրբ Հոգով, ինչ ասում Սուրբ Հոգին, ինչ պետք անենք մենք, ծառայողներս, ողորմած ու բարի լինենք, եկեք ոտքի կանգնենք ու աղոթենք, երկու բանի համար, որ նախ մենք հակնենք ողորմածություն, լինենք ողորմած, նմանվենք մեր տիրոջը, եւ հետո, եթե մարդիկ կան, որ Պետրոսի իրավիճակում են, նմանատիպ, ինչ-որ մեղքերի մեջ են եղել, կամ ուրացել են իրապես, ինչ-որ մի բան եղել է քո կյանքում, թույլ չտաս սատանային, որ ինք իր մտքերով, առաջի դեմքով, ոնց որ նոր մի քիչ առաջ տեսանք, ես ես ինչ արեցի, սատանան երբեմն այ այտենց առաջի դեմքով է խոսում, որ դու ինքդ քեզ սպանես արդեն, ներսով կամ դրսով, երբեք չգնաս այդ քայլին, ապրիր, ապաշխարիր, վերկաց ու վազիր առաջ, Տերը քեզ ձերքերը բացած սպասում է, ամեն, Հայր իմ Աստված Հիսուս Քրիստոսի զորավոր ու ներող անունով, նրան ներողամտությամբ, Տեր իմ Աստված, մենք մեր եղբայրներին ու քույրերին բերում ենք քո առջև ու խնդրում ենք քեզ, Տեր, պարզապես քո ողորմությունը, քո սերը, քո գթացությունը, Տեր իմ Աստված, հենց հիմա հայտնես նրանց, թող ներսևանց բժշկվեն, դրսևանց բժշկվեն, Տեր իմ Աստված, եւ գնան առաջ, այո, սատանան փորձել էր նրանց կանգնեցնել, բայց դու, Տեր, քո սիրով, քո Սուրբ Հոգով մղում ես նրանց առաջ, Տեր իմ Աստված, թող այսօրվանից հներն անցած լինեն, եւ ամեն բան նոր լինի, եթե ինչ-որ մի բան սկսվել է դավաճանությունով ու մեղքով, վերջանա, պսակվի փառքով, որովհետև դու փառքի Աստված ես, որովհետև դու ներող Աստված ես, դու զորացնող ու բարձրացնող, ընկածին վեր կացնող Աստված ես, քո անունը հավիտյան օրհնյալ լինի, մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոս, օրհնյալ լինի քո հարության զորությունը, որ կդրսևորվի մեր կյանքերի մեջ, փառքն ու պատիվը քեզ, ամեն, ամեն, հներն անցան, ամեն բան նոր եղավ, նոր կյանք Հիսուս Քրիստոսով, վերկաց ու շարժվիր առաջ,
Փառքն ու պատիվը Տիրոջը։ Գիտեք, հիասքանչ հիմա մի պահ կա, որ մենք միասին պետք է վայելենք, դա այն պահն է, երբ որ մարդիկ իրենց կյանքերը տալիս են Հիսուս Քրիստոսին։ Եկեք միասին կանչենք այն մարդկանց, ովքեր որ առաջին անգամ են եկել այստեղ, իրենց կյանքը դեռ չեն տվել Քրիստոսին։ Հավատքի մեջ առաջին քայլերն են անում։ Կան այդպիսի մարդիկ, թող ձեռք բարձրացնեն, կխնդրեմ, որ մենք էլ ողջունենք նրանց, ու ասենք Աստված օրհնի ձեզ, եկեք առջև, մենք ձեզ համար կաղոթենք, որ դուք պարզապես ազատվեք սատանայի ճիրաններից, դառնաք իսկական քրիստոնյաներ։ Խնդրում եմ, եկեղեցի, ոգևորիր քո ծափահարություններով, ուրախացիր, որովհետև սա կոչվում է վերստին ծնունդ։ Եկեք առջև, սիրելիներ, այն մարդիկ, ովքեր որ առաջին անգամ են եկել այստեղ և հավատքի մեջ առաջին քայլերն են անում, Աստված օրհնի ձեզ։ Այնքան ուրախ եմ, երբ որ մանուկներն են գալիս առջև, նրանք երանելի են, մենք ուրախ ենք, սիրելի եկեղեցի, Փառք Տիրոջը, եկեք ծափահարենք, ուրախանանք, Աստված օրհնի ձեզ, քույրիկ ջան, եղբայրս, Աստված օրհնի շատ, մենք ձեզ համար աղոթք ենք անելու, որ ձեր կյանքում քանդվի ամեն անեծք, ձեր անցյալից եկած ամեն այդ հարցակումները կանգնեն, սատանայի ձեռագիրը, որ փորձում է գա և ձեր կյանքում ինչ-որ մի վատ բան գրի, որ ձեր կյանքում տեղի ունենա, քանդված լինի։ Մայրիկ ջան, Աստված օրհնի ձեզ։ Մի ամաչեք, սիրելիներ, եթե ձեզ ուղղորդում են այստեղ, իրապես եկեք, շատ հրաշալի օր է։ Քրիստոս հարություն է առել մերելներից, օրհնյալ է նրա հարությունը և օրհնյալ է ձերս քայլը, որ հենց հիմա դուք կատարում եք։ Աստված օրհնի ձեզ, Մայրիկ ջան։ Գիտեք, այս կյանքը այնքան կարճ է։ Ովքեր են հետս համամիտ, որ այս կյանքը շատ-շատ կարճ է։ Այո, հարցում ես տարեց մարդուն, ասում ես, ինչպես անցավ այս կյանքը։ Գիտեք, ասում եմ, մի ակնթարթի պես, որպեսզի այդ ակնթարթը լավ հասկանանք, այսպիսի մի նշան կա, այս ինչ անցնում։ Հարցում ես ավելի հասուն մարդու, մոտ 50-60 տարեկան նորից նույն բանն է պատասխանում, փաստորեն բոլորի համար նույնն է։ Գիտեք, ես ուղիղ 40 տարեկան եմ, երբ որ փոքր էի, օրինակ իմ տարիքի մարդ էր մահանում, 40-ամյա մարդ էր մահանում, ասում էի, դե ինչի են լացում, մեծ մարդ է։ Փաստորեն իմ համ ես մեծ մարդ եմ, իմ այդ նախկին կարծիքով։ Բայց հիմա եմ հասկանում, երբ որ ես եմ 40 տարեկան, ես եմ հասկանում, որ կյանքը դեռ նոր է սկսվում։ Ինչ որ քայլեր եմ անում, բաներ եմ լսում, որ առաջի անգամ եմ ասում, 40 տարվա մեջ այդ միտքը երբեք չէի լսել, այդ բանը երբեք չէի տեսել, այս հենց անցնում է, այս հենց։ Ու գիտեք ինչ, մենք կանգնելու ենք Աստծո առջև, ով գիտի, որ մենք պատասխան ենք տալու Աստծուն մեր ապրած կյանքի համար, գրված է նույնիսկ մեր խոսած խոսքերի համար, որ խոսել ենք այս կյանքում, պատկերացնում եք։ Իսկ ինչ եք կարծում, ես ուզում եմ ձեզ հարց տամ, բայց դուք ձեր ներսում պատասխանեք, ինչ եք կարծում, Աստված, որ մեզ հարց տամ, մենք կարողանանք այդ հարցին պատասխանենք, արդարանանք, ասենք, լավ էլ ապրել եմ, կարողանանք, ոչ մի դեպքում։ Նույնիսկ եթե պատանի լինես, չես կարող պատասխանել, որ ամեն բան նորմալ ես արել։ Դու գիտեք, այսպիսի մի հասկացողություն կա, կլինիկական մահ, ինչ որ մեկը կլինիկական մահ էր տարել, ու նրա հոգին կանգնել էր, ու ասում է, մի լույս կանգնեց, ասում է, ես դեմք չտեսա, բայց մի լույս կանգնած ինձ էր նայում, ես աչքեր չէի տեսնում, բայց հասկանում էի, որ այդ լույսը ինձ է նայում, ասում է, այնքան խորաթափանց էր այդ լույսը, որ ես մտածեցի, որ երևի հետևումս կանգնած ինչ-որ մեկին է նայում, պտտվեցի հետևս, որ մեկին տեսնեմ, տեսա մարդ չկա։ Հասկացա, որ այդ լույսը ինձ է նայում, ես թափանցիկ եմ, ես հասկացա, որ նրա ներկայության մեջ ոչ մի սուտ չեմ կարող խոսել, ու ոչ մի բան չեմ կարող թաքցնել ընդհանրապես, ես թափանցիկ եմ իր առաջ, իմ կյանքն էլ է թափանցիկ իր առաջ, ու հասկացա մի բան, որ պետք է ընդամենը զղջամ ու ընդունեմ։ Գիտեք, ավելովը հենց հիմա ապրած կյանքում զղջանք մենք, հենց հիմա, ինչպես որ Պետրոսի կյանքում մենք տեսանք, ոչ թե որ մահացավ հետո, մի սուտ կա հոգևոր աշխարհում, երբ որ մարդը մահանում է, մահանալուց հետո նրա համար աղոթք են անում։ Հայ ժողովուրդ, հայտնի բան եմ չէ ասում, գնանք բարեխոսենք իր համար, թող հոգին լույսերի մեջ մնա,
Սիրելիս, մինչև հոգիդ այստեղ լույսերի մեջ չլինի, հոգի այնտեղ լույսերի մեջ չի գնա, ու գործերը այնտեղ չի լավանա։ Այստեղից պետք է ամեն բան սկսվի։ Ոնց, երբ որ մենք այստեղից ներողություն ենք խնդրում Աստծուց, ասում ենք Տեր ջան, ներիր իմ բոլոր մեղքերը, զղջում եմ իմ արածի համար, իմ ապրած կյանքի, սխալ կյանքի համար, խնդրում եմ ներիր ինձ, մաքրիր ու սրբիր, խաչի խորհուրդն էլ հենց սա է, որ Հիսուս Քրիստոսը մահացել է քեզ համար, որպես հանցագործ է մահացել, որ հետո մենք որպես հանցագործ չդատվենք։ Նա ինքն է որպես անմեղ Աստծու գառ մահացել, որ ես ու դու փրկվենք։ Դրա համար ենք հենց դուք կանգնած այստեղ։ Եկեք հենց հիմա մեր աչքերը փակենք, սրտանց ընդունենք մեր մեղքը ու ներված կլինենք, երբ որ կանգնեք Աստծո առաջ, դուք մաքուր եք կանգնելու Աստծո առաջ։ Սատանան ոչ մի դատապարտություն չի ունենա ձեր հանդեպ ու ձեր հոգիների հանդեպ ոչ մի իրավունք չի ունենա։ Հենց դրա համար դուք այսօր հաղթական օր եք ունենալու։ Տիրոջ հարության զորությունը լինելու է ձեր կյանքում։ Եկեք փակենք մեր աչքերը ու աղոթենք։ Ասեք ինձ հետ միասին լսելի ձայնով. Հայր իմ Աստված, ես հավատում եմ, որ դու 2000 տարի առաջ քո որդի Հիսուս Քրիստոսին ուղարկեցիր այս աշխարհ, որպեսզի նա մահանա ինձ համար խաչի վրա, թաղվի և երրորդ օրը հարություն առնի մեռելներից։ Ես խնդրում եմ քեզ, ներիր իմ բոլոր մեղքերը, որ գործել եմ գիտակցաբար թե անգիտակցաբար։ Ես գիտեմ, Հիսուսի արյունը կարող է մաքրել ամեն մեղքերից։ Տեր, խնդրում եմ, իմ անունը գրիր կյանքի գրքի մեջ, փրկիր ինձ, որովհետև ես սրտով հավատում եմ և բերանով էլ ասում եմ, որ Հայր Աստված Հիսուս Քրիստոսին մեռելներից հարություն տվեց։ Հիսուս, դու ես իմ Տերն ու Փրկիչը, ես հավիտյան քոնն եմ և դու իմ Տերն ես։ Ամեն, ամեն, փառք Տիրոջը։ Գիտեք, եկեղեցին ուրախանում է, ցնցում է, բայց երկինքն էլ ավելի։ Գրված Աստծո խոսքի մեջ, որ մի մարդու փրկության համար հրեշտակները ցնցում են, պար են բռնում։ Դուք պատկերացնում եք, դուք այսօր այդ հնարավորությունը հրեշտակներին տվեցիք, բայց սա սկիզբն է դեռ։ Դուք աղոթեցիք, ընդունեցիք, բայց մենակ սրանով չի սահմանափակվում։ Մենք պետք է իրապես որպես քրիստոնյա ապրենք, կարդանք Աստծո խոսքը, Աստվածաշունչը։ Գիտեք, Աստվածաշունչը Աստծո մեր հոր, մեր երկնային հոր նամակն է ինձ ու քեզ։ Եթե մեկը նամակ գրի ու չկարդաս, կնեղանա։ Բա մեր Աստծո նամակը, կարդանք Աստծո խոսքը, գանք եկեղեցի, Աստծո խոսքը լսենք։ Ոչ մի ինստիտուտ մեզ ոչ մի բան չի սովորեցնի կյանքի հանդեպ, կյանքի մասին, որովհետև ումա պետք շատ լավ ֆիզիկա իմանալ, քիմիա իմանալ, բժշկություն իմանալ, բայց կյանքի գիտությունը ոչ, ումա պետք դա։ Ես տեսել եմ բժիշկները ոնց է, որ էլ վերջ, ի վիճակի չեն։ Մի սիրտ վրա վիրահատող բժիշկ կար, ասում է, մարդիկ ինձ ծափարում են, ասում են, լավ բժիշկ եմ, հայ բժիշկ էր խոսում, ես անձամբ լսել եմ, հաղորդումն եմ տեսել, ասում է, երբ որ արդեն տեսնում եմ, չեմ կարողանում շարունակեմ, ձեռնոցները հանում եմ, դնում եմ մարմնի կողքը, որովհետև սիրտ արդեն կանգ առնում, ասում եմ, ես իմ գործը արեցի, հիմա մնում է դու անես քո գործը։ Ասում եմ, մեկ էլ սկսում է սիրտը բաբախել։ Երբ որ մարդկային հնարավորությունը վերջանում է, սկսվում է Աստծո հնարավորությունը։ Իսկ Աստծո հնարավորությունը անսպառ է։ Փառք Տիրոջը։ Հիմա սիրելիներ, մենք ուզում ենք ձեզ համար աղոթք անենք, որ ձեր կյանքում քանդվի ամեն ձեռագիր, որ գրել է Սատանան, որտեղ Աստված լավագույնն է պատրաստել իր ժողովրդի համար։ Մարդիկ կան ճակատագրին են հավատում, մի հավատացեք դրան։ Աստված լավագույնը, որպես դու ծնող, դու քո լավագույնը կգրես, չէ՞ քո երեխայի համար։ Բա Աստված որքան ավելի բարի է, քո համար լավ բանն է գրում, բայց մեր իսկ թույլտվությունով դուր ենք բացում, Սատանան գալիս է, մտնում է ինքը գրել, ասում է, թող վթարից մահանա, թող հիվանդությունից մահանա։ Հիմա աղոթենք, որ ձեր կյանքում քանդվի նրա ձեռագիրը, Սատանայի ձեռագիրը, ու դուք հաստատվեք Աստծո մեջ, քանդվի ամեն անեծք, ամեն թուղթ ու գիր, կարող է գուշակների մոտ է գնացել, չանեք նման բան,
չգնաք կախարդների մոտ, չփորձեք գուշակել ձեր ապագան, ձեր ապագան Աստծո ձեռների մեջ է եւ բարի ու հաճելի ու կատարյալն է պատրաստ է։ Ու դուք նոր կյանք կսկսեք այսօրվանից։ Եկեք հենց հիմա աղոթենք, սիրելի եկեղեցի։ Տեր Աստված, մենք այս քաղցր մարդկանց, եղբայրներին ու քույրերին քո առջև ենք վերում, թող քանդված լինեն նրանց կյանքի մեջից ամեն անեծքները, թուխտուգրերը, կախարդությունները, սատանայի կողմից բոլոր հնարքները, Տեր Հիսուսի զորավոր անունով, ամեն շարանկական հիվանդություն, ամեն բան, որ բացասական ու դժոխքից է գալիս, թող քանդված լինի։ Այսօրվանից երկնային քո օրհնությունը, հարության զորությունը լինի նրանց կյանքի մեջ, Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Մենք հավատում ենք Տեր, որ հենց այսօր զատկի օրը, հարությանդ օրը, իրապես քո հարության զորությունը կմխրճվի նրանց կյանքերի մեջ եւ 180 աստիճան կփոխի։ Սատանան դու պարտված ես եւ այս եղբայրներն ու քույրերը այլևս քեզ չեն պատկանում։ Պատկանում են մեր Հայր Աստծուն Հիսուս Քրիստոսի անունով եւ կլցվես Սուրբ Հոգով եւ կգնան առաջ Տեր Հիսուսի անունով։ Եվ բոլորս ասեցինք ամեն, եկեք բարձր ծափարենք, ուրախանանք, իրապես սա ուրախանալու առիթ է։ Սիրելիներ, հենց ձեզ համար դեռ ծառայությունը չի վերջացել, մեզ համար էլ չի վերջացել, մենք պետք է փառաբանենք, փառք տանք Տիրոջը ամեն ինչի համար։ Մեր ներքևի սրահում մենք փոքրիկ հյուրասիրություն ունենք, ուզում ենք Աստծո խոսքը նոր կտակարան նվիրենք ձեզ, նաև մի փոքրիկ շփվենք, միգուցե հարցեր կունենաք եկեղեցու հետ կապված, ծառայությունների հետ կապված, միգուցե արդեն դու կյանքդ նվիրել ես, ուզում ես ինչ-որ բան անես Աստծո համար, ուզես գիտություն ստանաս, դասընթացներ ունենք, համարների փոխանակություն կարող ենք անել, որ զանգես մեկին, որը հավատացյալ է, զանգես ասես իմ համար աղոթի, մի քիչ լավ չեմ օրինակ, ինչքան լավա, չէ՞, այն որ մեր հայրը սիրում են ծանոթներ, չէ՞, ծանոթներին են զանգում, որ գործերը լավանա, դու էլ զանգես քո ծանոթ հավատացյալին, ասես աղոթի իմ համար, որտեղ ոչ մի ծանոթ չի կարա այդ հարցը լուծի, միայն Աստված, ծանոթների ծանոթը, որտեղ դու էլ այսօր ծանոթացար Աստծու հետ։ Համաձայն ես, ամեն։ Եկեք, մեր ծառայողները ձեզ սպասում են, տեսնում եք նրանց, համեցեք, Աստված օրհնի ձեզ, կարող եք վերցնել ձեր իրերը եւ մի փոքրիկ լավ ժամանակ ունենալ։ Թող Աստված օրհնի։ Եկեղեցի ուրախ է, չէ՞։ Քրիստոս հարյավի մերելոց հրճակի սա հոգևոր լավ իշխանությունով հրճակի։ Գիտես, երբ որ ասում ես օրհնյալ է հարությունը Քրիստոսի, այդ հարության զորությունը մխրճվում է քո ընտանիքի մեջ, այդ հարության զորությունը մխրճվում է քո ցեղի մեջ, ազգի մեջ, Հայաստանի մեջ, մենք Աստծու, մեր Տեր Հիսուս Քրիստոսի հարության զորության կարիքը մշտապես ունենք, ամեն։ Գիտեք, ուզում եմ ձեզ պարզապես մի հետաքրքիր բան ասեմ, դրանով կավարտենք ու փառաբանենք Տիրոջը։ Ես ես վերջերս մի հետաքրքիր աղոթ կարեցի, ես ուզեցի օրհնեմ, նույնիսկ չգիտեմ Հիսուսը եթե չգա, եթե աշխարհի վերջը չլինի, նույնիսկ իմ թոռներին Տիրոջ հարության զորությունը լինի նրանց մեջ, թող ոչ մեկի անունը կյանքի գրքից դուրս չլինի, որովհետև թոռները քո երեխաները երեխաներն են, բոլորը թող օրհնված լինեն, բոլորի կյանքում թող Տեր Հիսուս Քրիստոսի հարության զորությունը լինի։ Էգոիստ չլինես, փրկված ենք մենք ստեղ բոլորս, թե ինձից հետո ինչ կլինի չգիտեմ, օրհնի քո սերունդները, որ բոլորը լինեն Տիրոջ գրքում Հիսուսի անունով, եւ բոլոր թորները, պապիկները, տատիկները, բոլոր ասեն ամեն։